Ես Արսենն եմ, 25 տարեկան եմ։ Հյուրընկալության ոլորտում աշխատում եմ 5 տարի։ 2 տարի աշխատելուց հետո որպես մատուցող առաջարկ եմ ստացել ղեկավարել սպասարկման թիմը։ Սիրով ընդունեցի այդ առաջարկը։ Մատուցողը էներգիայով այնքան մեծ պետք է լինի, իր էներգիան այնքան շատ պետք է լինի, եւ ատ եւ լավ կողմով, որ կարողանա փոխի դիմացինի էներգետիկան ու էներգիան։ Մոտենալ սեղան, նորից պետք է կրկնեմ, ուղղակի պատվերը վերցնել, այդ պատվերը մատուցել, հետևել, որ մաքուր լինի, ռոբոտի աշխատանքը, որտեղ մարդկային զգացմունքներ չկան։ Եվ որը խանգարում է մեզ տալ հյուրընկալություն, զբաղվել մեր գործով։ Ո՞վ է հաջողակ մատուցողը։ Ինչպես հասկանալ, թե մատուցողը հաջողակ է լինելու ոլորտում, պլաններ կազմել իր հետ, աշխատել այդ մարդու հետ, ժամանակ ծախսել, ռեսուրս ծախսել այդ մարդու վրա, թե չէ։ Մարդը, որ չի սիրում իր աշխատանքը, սպասարկումը, ես ուղղակի խնդրում եմ ձեզ, մի եկեք այս ոլորտ, փորձեք ձեզ այլ ոլորտներում, որտեղ դուք կլինեք միգուցե փառահեղ մասնագետներ։ Մի ստիպեք ու մի տանջեք ձեզ աշխատել որպես մատուցող միայն նրա համար, որ մատուցողները աշխատում են մեծ գումարներ։ Չեք կարողանալու աշխատել այդ մեծ գումարները, որովհետև սիրով չեք կատարելու ձեր աշխատանքը։ Մենք մատուցողները սխանութի աշխատողներից տարբերվում ենք նրանով, որ բացի վաճառելուց, թարգետը ապահովելուց, մենք զգացմունքներ ենք նաև վաճառում։ Եթե դու չունես այդ զգացմունքը, եթե ես չունեմ այդ զգացմունքը, ինչ պետք է տամ ես դիմացինիս այդ աշխատանքային ժամանցը։ Ի տարբերություն շատ ու շատ մասնագետների, ի տարբերություն շատ ու շատ մասնագիտությունների, մեր նաև ժամանցա, որովհետև մենք աշխատում ենք այնպիսի տեղ, որտեղ օրինակ երաժշտություն կա։ Ու եթե դուք վճարում եք երաժշտություն լսելու համար, մենք ամաճա ենք լսում աշխատելու ժամանակ։